Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ասում եք, երի թուրքերին եք բան ասում։ Կասեմ։ Այդ թուրքերին տալի են դեր բան ասում։ Այդ դա կասեմ։ Դեսեք, ինչ են կանել, ալի են չի ասում։ Այդ որ մեր արժանապատվությունը հողի հավասարեցնեն։ Դեր բան ասում, ոչ թե բան եք ասում։ Այդ որ այն օրը գա։ Ոչ թե բնային։ Այն օրը, երբ որ գա, երբ իրանք հավասարեցնեն մեր արժանապատվությունը հողին, այդ ժամանակ իրանք արդեն կասեն, որ Թալիաթը եղել է, չի կարելի։ Այսինքն, գիտեք, թշնամի կսարքեն արդեն թողում են Թեյլերյանին։ Իրանք ասեն, որ այդ մարդու պատճառ նախկին Թեյլերյանի պատճառով մենք ունենք խնդիր այսօր Թուրքիայի հետ։ Նժդեհին չդարձրեցին ճշնամի։ Մոռացել եք, այսա տական պաշտոնյաուները, նժդեհին էլ են դարձել, Անդրանիկի անունը չկա, մյուսների անունը չկա, բոլորն էլ ճշնամիներ են։ Չտեսեք Վազգես Սարգսյանին դարձրեցին ճշնամի։ Ո՞նց ես համարձակվել դու, չհասկացանք, հայրենիք ես ուզում։ Այդ եսի մինչ Վազգես Սարգսյան, տենց է չէ հոխորտում մարդամեկ ամբյոնից, այդ հայրենիք ես, Արցախ ես ուզել, ոնց է, այդ էլ ես Լիպարիտյանն է թափարտում, են մի տականք ասում, ես գիտեմ ով է հանձնել, երկրորդ և երրորդ նախագանները, այ վիժված, երկրորդ նախագանները հայրենիք են ազատագրել, Արցախ են ազատագրել, դուք տեսեք, ասում է, պիտի շուտ համաձայնեին Լևոն Տեր-Պետրոսյանին, պիտի Արցախը հանձնեին, իրանց ինչ-որ կարգավիճակով Արցախը, դուք հասկանում եք, ովքեր են գլուխ բարձրացրել։ Դուք տեսեք ովքեր են գլուխ բարձրացրել եւ ինչ գիծ ատնում այդ ո՞նց է համարձակվել 30 տարի առաջ ասել հայրենիք ունենք, մեզ հայրենիք է պետք, մեր հայրենիքը պիտի հող չէ, տականքների համար հայրենիքը հող է, լիճ է, քար է, հա, ուրիշ ոչինչ, ուրիշ ոչինչ, որը էլ եմ ասում, նրանք կարող են գտնել ցանկացած վայրում, Բաքվում էլ ծով կա, ավելի լավ է իրանց համար, սարսափելի է, իրականում սարսափելի է, եւ հա, ի դեպ Արուշանյանի այդ հաղթանակի վերաբերյալ, երբ որ թեզեր են հայ առաջ բերվում, որ այդ տեսեք կապչի ունեցի Հայաստան դաշինքի հետ դրա համար, ուզում մի բան հարցնեմ, էլ այդ մարդկանց հերիք չի, մենք մարդկանց հասարակությանը և արժանապատիվ մարդկանց ամեն անգամ սա ապուշի տեղ դնենք, էլի, միթե այն մարդիկ, ովքեր որ գնացել են Արուշանյանի համար քվեարկելու, չգիտեին, թե ում համար են քվեարկում, և չգիտեին, թե Արուշանյանը որտեղ է, որ դաշինքում է և ինչ ուժերի հետ համախմբված գնում է առաջ, իհարկե գիտեին, ինչեք դու թեզը կցում և պարակտում մտնում նույն ընդդիմության մեջ, ում է դա այսօր ձեր մտում, ում է դա այսօր ձեր մտում, մի միայն Նիկոլ Փաշինյանը, ու մեջ հայրենիք կա, ու մեջ, չէ, ավելի ճիշտ եք դուք, ես մի արժանապատվություն կա, ես մի հատ ուղակի կոչ կանեմ այն հասարակությանը, որը չի կարող հաշտվել եւ ունի այդ արժանապատվության զգացումը, դա մեզ Արուշանյանների պետք, մի քանի հատ Արուշանյանա պետք, մեզ պետք են մարդիկ, ովքեր իրենց տարածքներում կլինեն հաղթող եւ իրենց կոալիցիան, եթե դուք չեք ուզում նախկին, չգիտեմ, նոր եւ այլ նորին եք սպասում, նոր ուժերի եք սպասում, կան այսօր մարդիկ, ու եթե Արուշանյանների պես մի քանի հոգի լինի, իրենց կոնսոլիդացիան կարող է լինել հենց այն ուժը, որը որ մեզ ախր այդտեղ ոչ մի, ես չեմ մանրանում այն թալանը, որը այսօր կատարվում է, չեմ մանրանում նույնիսկ այն թալանը, որը որ տեղի ունեցել անցյալ տարիներին, որտեղ ամեն մի չինովնիկ ինչ-որ տարբեր ետապների վրա ունեցել է այդ մեղքը իր վրա, ինքը իրանք կան, այդ ամիջ եղել է, բայց ժողովուրդ դրանով պետք չի մանրանալ, որտեղ դա այսօր ավելի շատ կարևոր խնդիր ունենք, մենք ունենք խնդիր դառնալու, իսկապես դառնալու վիլայեթի, այն բոլոր պրոցեսները, որոնք որ կատարվում են այսօր, իրանք բերում են նրան, որ մենք կորցնում ենք հայրենիք, մենք կորցնում ենք ամեն ինչ և մենք վերածվելու ենք հերթական վիլայեթի։ Դա է ամենախելի, մոռացեք խաղողը, այդ խաղողը հայտարարում ասում, այս պայմաններում կանգնում ասում ծառերը կտրեք, հիմա բանկանեք ասի բան են անելու, սերտիֆիկատացնելու են խաղողի այգիները, բոլոր խաղողի այգիները կտրեք, հետո ինչ եք անելու, ինչի մասին եք մտածում, ուր եք նայում, մի մանրացեք, մի քիչ ավելի խորը նայեք այս ամեն ինչի մեջ, այս խնդրին, չի կարելի այդ աստիճան մանրանալ և հաշվի առդար լինել իրարից, ընդդիմությունը այս մեկը այս, այդ մեկը այն, ամեկը ինչ-որ մի պրիտենզիա ունի այն ընդդիմադիրին, այն մեկը այս, հայելի, որը ընդհանրապես ոչ մեկին հետարքիր չի, ընդհանրապես հետարքիր չի, ես ուզում եմ հիշեցնեմ, շատ եմ ասել դրա մասին, որ մենք ժամանակավոր ենք ստեղ, որ այս երկիրը միայն մերը չի, որ մենք կանգնում, որ մենք ենք տեր մեր երկրի, ոչ, միայն մենք չենք տեր այս երկրի, այս երկիրը տեր է ունեցել մինչև մեր հայտնվելը, և լինելու են մեր թորները, մեր ծորներն են պետք էլ, մենք ինչ ենք փոխանցելու իրանց, դուք հիմա մանրանում եք ծառերի, այգիների, ու այս մեկ այս քան փող ունեն, մեկ այն քան փող ունի, ու այդ փող չգիտես ինչի ինձ չեն տալի, այդ մակարդակով մտածելու ընթացքում մենք ոչ ինչ չունենք փոխանցելու, չենք ունենալու փոխանցելու մեր թորներին և ծորներին,
Ինչ իրավունք մենք ունենք այսօր ասել, որ երկիրը այն ֆորմատով, որը որ անհրաժեշտ է փոխանցել թորներին, մենք ասում ենք, չէ, սենց չի լինելու։ Այսօր մենք թուրքերի հետ ընկերություն ենք անելու։ Ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել։ Դուք հարցրել եք, ձեր դուք պապ ունեք, մյա ում պապերն են կենթանի մնացել, 100 տարի թող ապրեն բոլոր, նստեք խոսեք հետները, ինչի մասին եք խոսում ընդհանրապես, դուք ամեն մեկը տանը ունեք մի պատմություն, որը կապված է թշնամիների հետ, ամեն մի ընտանիք կա որևէ մեկը, որը ունի մի մեծ տրագեդիա, որը որ ապրել է թե ադրբեջանցիների կողմից, թե թուրքերի կողմից, ոնց ենք մենք մեզ թույլ տալի այսօր մոռանալ այդ հիշողությունը, ջնջել այդ պատմական վրեժի պահանջը, որ արդար պահանջը, մենք էլ սա մոռանում ենք, մեզ հանձնում ենք իրանց, իրավունք չունենք մենք դա անելու, ու եթե կա ինչ-որ ոհմակ, որը որ որոշել է, որ տենց է լինելու, պետք է անպայման հայտնվի մի խումբ, որը որ այդ ոհմակին կքշես երկրից, որտեղ իրավունք չունենք մենք այդպես ապրել և այդպես մտածել, տուն է, ընդհանուր տուն ենք մենք, չի կարելի այդպես վերաբերվել մի տուն, հայրենիքը դա մեր ընդհանուր տունն է, որտեղ ամեն մեկս ապրում ենք, ամեն մեկս մեր ֆունկցիաներն ենք ունենում, ամեն մեկս մի գործ ենք կատարում և ընդհանուր տուն ենք շինացնում, հայտնվում են ինչ-որ մարդիկ, ասում են այս տունը քանդեք, այս տունը մեզ պեչի, վտանգավոր Վիգեն Խաչատրյանն ասում է, վտանգավոր բան եք ասում, ես ցավում եմ, որտեվ ես կյանքի բերումով առնչվել եմ այդ մարդու հետ, ինչ-որ առիթ ունեցել եմ շոկել, ես սարսափում եմ ուղղակի, ոնց կարելի է, միշտ են իրանք ատել Արցախը, միշտ են ատել արցախցիներ ու հասան իրանց, 20 տարի ենքան դրեցին մեր մեջ Արցախը սենց, Արցախը սենց, Արցախցիները սենց, հենա չկան Արցախցիները ղեկավար չեն, բայց չէ թուրքերի օրական, չգիտեմ, կիլոմետրերով հանձնում, դե հրճվեք, չկան Արցախցի չէ։ Հաշկամիք, երբ որ մենք այսօր մինչ օրս այդ անուններով ենք երդվում և մեր համար խորհրդանիշն է պայքարի, նույն Աղբյուր Սերոփը, Արաբոն, Մախլուտոն և այդ բոլոր Չաուշը, այդ բոլոր պերսոնաժները, որոնք որ հել եմ ասում, հանդիսանում են խորհուրդ պայքարի և հայրենասիրության, եթե այդ մարդիկ այսօր կենթանի լինեին, բոլորը փտել էին հիմա ԱԱԾ-ներում կամ բոլորը ժողովուրդ, այդ մարդիկ են այսօր իշխանության, որոնք ձեր աչքի առաջ ուղղակի չիտվիրտավալու բառը մոռացա հայերը, քառա նույն Աղբյուրսերով հայ հավաքի տղաներին չի նստացնում, հա կարող է Իսրայել Հակոբոխյանի շատա ձեր իրանց սիրտը ցավ, երևի ասում Իսրայել Հակոբոխյանը այն մարդն է, որը որ Արշակ Զաքարյանի, որ ամեն ինչ կորցրեց, ձենքը ձեռքը այնտեղ կանգնած, կամ Արագա Ծախոյանի, որ 44 օր այնտեղ կանգնել, պատերազմը անցած մարդիկ են, հայրենիք են ասում, մոռացեք հին նախկին Եվան Ժորժ ջան, այդ էտապը արդեն անցած է, հերիքա այդ ամեն ինչը առաջ բերվի և ծեցվի, այսօր բաղորովել եմ ասում, մենք այս իշխանությունը կատարում է այն նախագիծը, որի համար նա բերվել է իշխանության, որի համար սնվել է, որի համար գումարներով է սնվել, իր ամեն ինչով պատրաստվել է նրա համար, որ մենք չունենանք այլևս այստեղ գոնե փոքր նշույլ ունեցող ինչ-որ ինքնիշխանություն ունեցող մի պետություն, պետ չի ստեղ ոչ մեկին, պետություն, եթե մենք դա չանենք, մեզնով կզբաղվում են պարսիկները, ռուսները, ֆրանսիացիները, ցավոք սրտի թուրքերը, որտեղ թուրքերը ավելի շահագրգռված են այս ամեն ինչը ստեղ ոչնչացնելու, նրանք եթե մատի արանքով են մեզ նայում, թուրքերը արունով լցված աչքերով են մեզ նայում, ոնց կարելի է դա, քանի անգամ, ինչքան կարելի է դա բացատրել, ունենք մենք արժանապատվություն, թե չունենք, պատրաստենք մենք այսօր դուրս գալու փողոց և պայքարելու այն ամեն ինչի դեմ, ինչ որ մեր աչքերով, մեր թորների համար, մի մտածեք, որ դու կհասցնեք այս երկրից ճողոպրել ու ապրել Կանադաներում կամ Եվան, ես հասարակ մարդկանց մասին եմ ասում, դուք մնալու եք այս հողում և այդ տանկերի, այդ գուսինիցաների տակ, մենք ենք պարկելու ժողովուրդ, մենք ենք ընգնելու այդ բայրակտարների տակ, որտեղ ուրիշ ուղի թուրքը չունի, նա պետք է ոչնչացնի, քանի ինչքան ժամանակ է հիշում եք, տարբեր ազգերի ասացվածքներ կային, չէ, թուրքերի վերաբերյալ, Սերբիայից սկսած, վերջացրած, չգիտեմ որտեղ, այդ մոռանում ենք այդ ամենը, որ այդ վերաբերմունքը այդ ազգին ոնց է եղել, ամբողջ աշխարհի, մենակ հայերինը չէ, որ մենակ մենք լինենք, ասենք, դե մենք ենք, բան ենք, ինչ-որ առանձնատուկ ազգ ենք մեզերի համար, մենա բոլոր ազգերը հետերը հաշտու համերաշխ ապրում են, չկա տենց բան, ազգ, որը որ ծնվել է նրա համար, որ ոչնչացնի ամեն ինչի իրա, բան սառանչակ է, ես չգիտեմ ոնց է հայերեն կոչվում, այդ սառանը, որ գալիս է ու դաշտ ուղղակի հնձելով ուտելով գնում, դրանք են իրանք,
Իսկ մենք շարունակում ենք խոսել բարեկամության եւ այլն եւ նման մարդկանց, ինչպեսին է նույն Թաթոյանը, որը որ ձայն է բարձրացնում, ասում է ժողովուրդ չի կարելի, նայեք ինչ են անում այս դուրքերը։ Իրանք բոլորի ձայնը կտրում են, որը մատ են թափտալի 3 ամիս ամնացը։ Ես Արոն Թաթոյանի տեղը լինեմ, այսօր հրաժարական կտամ ու միգուցե կկանգնեմ այն ուժերի կողքը, կամ էլ կփորձեմ իմ շուրջ համախմբել բոլոր ապոզիցիոներին եւ գնալ առաջ եւ ասել դուք ինձ 3 ամիս եք տվել, ես հրաժարվում ձեր այդ 3 ամսից, ես եմ ձեզ տալի 1 ամիս ժամանակ, հավաքեք ձեր վեշերը, հետո գնացեք ստեղից։ Այդ դա է պետք անել։ Եվ դա միգուցե մի տարբերակներից մեկն է, որը կհամախմբենք։ Իդեպ բավականին շատ լավ տպավորություն ունեմ ես Արման Թաթոյանից բոլոր այս ժամանակ։ Այդ մարդը այդ սահմանից դուրս չի գալի, Գորիսից չի գա։ Դուք ուր եք, դուք կյանքում, դուք էս պատերազմից հետո քանի անգամ եք եղել այդ դիրքերում։ Այդ մարդը դուրս չի գալի այդ դիրքերից։ Դուք իրա վրա մատ եք տալի։ Կոչ եմ անում, իսկապես Արման Թաթոյան, կոչ եմ անում, ասեք ինձ 3 ամիս եք տվել, ես էս 10 օր եմ տալի։ Դուրս եկեք եւ համախմբեք ձեր շուրջ բոլոր նորմալ մարդկանց, բոլոր առողջ ուժերին եւ գնանք առաջ։ Գնանք առաջ, վերջը տանք էս ամեն ինչին։ Այո, ես վիճակում ենք եւ չգիտեմ, մենք ուսե շատ ենք խոսում Արուշանի մասին, բայց կարծում հա նաև Չարչյան, պարոն Չարչյանի, որ շարունակում է փակումնա, տեսենք տականքները մի քանի ուղիղությամբ են, հա, աշխատում։ Եվ այն մտավորական պրոֆեսոր տեսակին, որ ոնց թե դու կրթված մարդ, հա, պրոֆեսոր հարված մարդ, հա, տեսակի ես որակի դեմ է եւ մատերը տղաների դեմ է, որ Ստամբուլում հայրենիք չունեն։ Ստամբուլում 15 թվականին ովքեր էին բաներում փակված բերթերում։ Մտավորական մարդիկ, մտավորական եւ պայքարող տեսակներ։ Ես ասում եմ, գնացել էինք Արևմտյան Հայաստան քաղաքներից, որ քաղաքներ, հիմա դժվարանում եմ հիշել, ասեցին, որ այս քաղաքում շատ պատվարժան մեկը կա, խոսեցին, հետո եկա, պարզվեց, որ հայ է, չի թաքցնում եւ շատ պատվարժան է բոլորի կողմից, այնտեղ քրդերի, թուրքերի եւ այլն, բժիշկ է։ Անկամ թշնամին, դուք պատկերացնում եք, իր մեջ հարգում, բարձրացնում է, հա, կրթված բան բժշկին, այս տականքա բարոները մեր երկրի մեջ հարգված դեր ոստեղ չեմ ուժվելու։ Իրանք գիտեն, որ Չարչյանի ձեռը չեն ընկնելու, ինչ էլ լինի կգնան, կգնան, իրանք ժամանակ չեն ունենալու, Թիֆրիզում կբուժվեն, իրանք ժամանակ չեն ունենալու բուժվելու։ Չէ, ես չեմ ասում, չեն ունենալու ժամանակ, եթե իրանք թվում է, որ իրանք ժամանակ են ունենալու, իրանք գիտեն, որ չեն առնչվելու, դրա համար Արմեն Չարչյանը իրանք պետք չի, իրանք պետք չի, ոչ թե իրանք մտածում են, որ ազգին պետք է, արդյոք Արմեն Չարչյանը, թե չէ, իրանք դրա մասին չեն մտածում, իրանք պետք չի Չարչյանը, վերջ։ Իրանք այսօր ձեզ բոլորիդ Աստված ոչ անի, ինչ որ խնդիր ունակ բժշկության հետ։ Այդ մարդը չի կարողանալ ձեզ օգնել, Արմեն Չարչյանը չի կարողանալ ձեզ օգնել, որով հետև այս մարդը պետք չի ներկայիս իշխանությանը։ Դե ապրեք այդ մտքով, ապրեք այդ համոզմունքով եւ շնորհավորն եմ բոլորիդ։ Այդ կապը չեն ապրելու, գրողի ծոցն են գնալու, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։